Aynen küçük küçük sarkeler mekicem işte sen artı verin. Bunlar lerif karukan vicagi. Mer kove negan perin ham udelike ham gumar. Asin orus hastanu iriyen zengerinere teselen. Ձեր ռադիոին այդ սոցիալական բանով կայքերով ցանկություն են հայտնել օգնել անձամբ ինձ իմ երեխեքիս ուղարկել էին գումարը իրենց ընկերներուն իրենց ընկերներն որ ահակին ուտելիք երեխեքին մեմե գումար Ես մարդուն համար շատ մեծ նշանակություն նախոր ես իմ երեք երեխուսի կապրին պետության տված օգնությունով ուրիշ նախոդ ուրիշ աշխատանքի ես ինքի վիճակի չեմ որ աշխատի երեխեքիս պայեմ տեղավորվում եմ պետության տված այդ 300 լարուն մեջ մանավանդ որ ես չեմ քնածը չեմ խնդրվե շատ զարմանալու եւ ուրախանալու բաներ որ ասենք այդպիսի մարդիկ կան որ առանց խնդրելու Kuzenan ինչ-որ մեկին աջակցեն, օգնեն, հրաշքի պես բան գալիր, որ այս իզաբորին հարցը լուծվիր, գոնե երեխեք էլ էին դուս խաղային, մեմե հերոստացույցը լերիֆ միջի էլի էլ է